Schimpfen, jetzt haben wir ja Spazieren, haben die sogar dann noch Ja, kann um Schadlau und Tunnel, Joe, Temergaupanere. Bei Smibana und Tunnel, Mibana Gnal Kviarkel Drahamar. Kviarkutsune Terrian und Numboroshaki Sympathianeri, Wacheri Arzunkum. Inchorban Bazarelu, Inchorban Mergelu, Inchorban, Inchorbani Demieserek, Petros Gazarani, Hujurnei, was hat sich Ursa Parlament in Trutsunci Darzav. Verchim Pahin, ein Darzav, Harakfe. Որտեվ ամբողջ, նայեք, մեր, այսպես ասեմ, գործող եւ նախկին իշխանության մեգաֆոնները ավելի ուժեղ էին, բարձրախոսներն ավելի ուժեղ էին, քան մեր, մեր ձայնը այդ արանքում խլացվեց։ Իսկ այդ բարձրախոսներով ինչ էր ասվում։ Նրանք ասում էին հեղափոխությունը վատ է, սխալ է եղել, այս կողմից ասում էին լավ է, շարունակելու ենք հեղափոխությունը։ Քանի որ մեր ժողովուրդը արել է այդ հեղափոխությունը, եւ մոտ 90%-ը մասնակցել է այդ հեղափոխությանը, Սփյուռքում, Հայաստանում, բնականաբար ժողովուրդը պետք է վերահաստատեր դա, դա ական հայտ էր։ Եվ դարձավ կապ չունի, տեսակ որ կապ չուներ, մարդիկ գնացին և վերահաստատեցին հեղափոխությունը, որտեղ եվ որ ես մարդկանց հետ շփվում եմ, և նաև ինքս էլ եմ ասում, պատերազմը և հեղափոխությունը իրար հետ կապ չունեն, տեսեք նախկին իշխանությունը փորձել է հեղափոխությունը կապի պատերազմի պարտության հետ, բայց դրանց կապը չկա, փաստ չկա, որ դրանք իրար հետ կապ ունեն, և ժողովուրդն իր քիվերակությամբ ցույց տվեց, որ դրա կապը չկա։ Այսինքն մարդիկ Նիկոլ Փաշինյանին մեղադրելով, նրանից դժգոհ լինելով էլ անգամ, գնացին և ընտրեցին, որ նրանք չգան հետ, որ հեղափոխությունը ռևերս չլինի։ Եթե սա լիներ պատգամավորական ընտրություն, ուրիշ պատկեր կլիներ։ Այն եղավ հանրաքվե։ Ինչ որ մնում է նրան, որ դուք կանխատեսում եք և այլն և այլն։ Ուրեմն ես ձեզ ասեմ, մինչև վերջին մեկ շաբաթը, լավ վերջին երեք օրը, մենք ունեցել ենք անցողի 5%-ներ։ Վստահաբար եմ ձեզ ասում։ Այդ ամեն ինչը փոխվել է երկու օրվա մեջ, վախերի այդ տակ, հիմա մեր գրասենյակներ են գալիս, երեք ժողով էինք անում, երեք չարաջ օրը։ Մեր Եղնազորի ներկայացուցիչը ինձ ասում է, որ գրասենյակ են գալիս մարդիկ, ասում են կներեք Եղնազորի գրասենյակ։ Մենք որոշել ենք ձեզ ընտրենք, բայց այդ ցույցը բանը, որ տեսանք, այտենց մտածեցինք, որ երևի վերջ հետ են գալիս, որոշեցինք այդ մի ձայնն էլ տանք իշխանությանը, որ դա տեղի չունենա։ Հիմա ասենք հազարավոր նամակներ եմ ստանում այդ նույն տեքստերով բանով, այսինքն գիտեք, նաև ես այն ինչ որ տեղի ունեցել, նաև դա էլ եմ կանխատեսել։ Ազգային ժողովի ամբիոնից ասել եմ, պաշտոնապես առաջարկում եմ նախկին իշխանության ներկայացնին Ռոբերտ Քոչյանին, Սերժ Սարգսյանին, բացեք նայեք այդ ելույթս, մի կողմ քաշվեք, այլապես դուք վերարտադրելու եք Նիկոլ Փաշինյանին։ Ինչ ասել ենք եղել է, մի բան էլ պատմեմ, որ ոչ մեկ չգիտի։ Վերջին այդ հանրահավաքից հետո, որ ավելի շատ էր ըստ Դանիել Յոնիսյանի տված տվյալներ, ավելի շատ մարդ կար, քան Նիկոլ Փաշինյանի հանրահավաքի, ես զանգում եմ մեր Դավիթին Խաժակյան և ասում եմ, Դավիթ, քեզ ուղղակի բան եմ ասում, որ հետո ապացույց ունենանք մեր մեջ։ Ընտրություններն ավարտվելու են հետևյալ կերպ. Իշխող ուժը և Հայաստան Դաշինքը իրար հետ վերցրած ստանելու են ձայների 75%-ը մոտավորապես, մնացած ձայները փոշիանալու են, երրորդ ուժը անցնելու է բարիերի տակ, այդ երրորդ ուժը կամ կլինենք մենք, կամ չենք լինի մենք, բայց քանի որ այդ պիլասոսի պես այս ձևից ձայները գնում է, էլ այդտեղ հարց չէր առաջանում այդ ընտրության օր, հասկանաք, մարդիկ ուղղակի գնացին հանրաքվե, դա դարձավ հանրաքվե, և եղավ են ինչ-որ, եղավ են ինչ-որ ունենք, հիմա պարզ է այդ հետ հաշվարկել, սկսեն հետ մտածել, բայց կարող է ամբողջ ձայները չտայինք իշխանությանը, չգիտեմ, կամ չփոշիացնեինք այլ տեղեր, ինչ-որ փորձենք բանենք, բան ուշա ժողովուրդ, այսինքն հայ որովհետև զարգացումներն եկավ, հասավ այդ կուլմինացիային, որ մարդկանց մեջ մի հատ վախ մտավ, որ գալիս են, իսկ ես միշտ ասել եմ, որ գալ հնարավորություն չունեն, չեն գալիս, մի հատ կարող է լավ ֆրակցիա ունենան, այդքան բան, բայց այդ իրանց գալու այդ մեդիա հնարավորության արդյունքում մարդկանց ուղղակի բերեցին նրան, որ գնացին, ասենք ավելի շատ ձայն տվեցին իշխանությանը, քան որևէ կոնֆիգուրացիայով սպասվում էր։ Էս է մեր վերլուծության արդյունքը, ովքեր համաձայն չեն կարող են փաստերով ներկայացնել այս ամեն ինչը, ազգային ժողովի ամբյոնից են ինչ որ ասել է, դա այսօր իրողությունը, մնացածը բանա, հա, վերլուծենք, բան, ինչու հանրաքվե դարձ, ինչու են մարդիկ վախենում նրան ձերադարձից, բան, այդ հարցը հետո բան անենք, այնպես գիտական ինստիտուտներ ուսումնասիրել, ինչու են այդքան վախենում, այդ ձեր ասած այդ 3 տարվա այս վատ պատերազման ոնց, այսինքն այն ժամանակներն ավելի համադրելի, ես նայում եմ երկրորդ նախագահի ասուլիսին, ինքը մոտարապես ասեց այն միտքը, որ
մեզ չհաջողվեց ժողովրդին ասել, որ այն ժամանակ այդքան էլ վատ չէր, մի վախեցեք, մոտարապես այդ միտքներ ասում։ Բարարբար չեմ կարող վերարտադրել, եղել է այդ ասուլիսի։ Իսկ իրենք էլ են ընդունում, որ իրենց մասնակցությամբ իրանք վերարտադրում են այս իշխանությունը։ Հիմա ով ա ումից նեղանալու,